Բարի երեկո, Տիկնայք եւ Ֆարոնայք։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Դուք դիտում եք Կրունկ 2002 հայ էստրադային երգի փառատոնը, որն այսօր արդեն ամենաերաժշտական եւ աշխարհի 73 երկրներում հանրահայտ դարձած փառատոն է։ Կրունկ հայ ժամանակակից երգի փառատոն։ Փառատոն, որն արդեն 5000-ից ավելի մասնակիցների բեմ դուրս գալու հնարավորություն է ընձեռել։ Փառատոն, որտեղ իրենց երգարվեստի ճանապարհն սկսեցին բազմաթիվ սկսնակներ։ Մեր հովանավորներն են Վեդի Ալկո, Մաքրուհի եւ Աշտարակի ձոր ընկերությունները։ Մեզ հետ է մեր բարեկամ հանրային հեռուստարադիո ընկերության էստրադային սիմֆոնիկ նվագախումբը մաեստրո Երվանդ Երզնկյանի ղեկավարությամբ։ Բարի երեկո։ Արմեն, քեզ մի շատ պարզունակ հարց եմ ուզում տալ։ Որն է կարևորը, լուսինը, թե արևը։ Ինձ թվում է երկուսն էլ, բայց փորձեմ պատասխան տալ։ Երևի լուսինը։ Ինչու, որովհետև դե գոնե լուսինը գիշերը լույս է տալիս։ Ոչ, իսկ ես կասեի արևը, վերջապես ջերմությունը հենց նրանից է ճառագում։ Կարծում եմ պետք չէ տարվել գիտական, այսպես հետազոտություններով, քանի որ արևը նաև այրել գիտե։ Այնպես որ արեգակին պետք է հեռվից նայել։ Այդ մասին է երգում կոնսերվատորիայի վոկալ բաժնի առաջին կուրսի մի շատ երիտասարդ, բայց այդ ճշմարտությունը լավ իմացող Դարվին Մուրադյանը։ Արեգակին պետք է հեռվից նայել։ Երաժշտությունը Արնո Բաբաջանյանի, խոսք Արամայիս Սահակյանի։ Դարվին Մուրադյան։ Ես քեզ համար գուցե ոչինչ Դու ինձ համար երազմաքուր Ես քեզ համար գուցե ոչինչ Հեռվից ես քեզ գոնե տեսնեմ սիրեմ Որպես կյանքիս շքնաղ երազ Արեգակին պետք է հեռվից նայել Կայրի եթե շատ մոտենալ Հեռվից ես քեզ գոնե տեսնեմ սիրեմ Որպես կյանքիս շքնաղ երազ Արեգակին պետք է հեռվից նայել Կայրի եթե շատ մոտենալ Կյանքում դու միշտ նախ մնար Եմ իշեղի պայծառ ու ջինջ Ամբողջ մի կյանք սիրով կտամ Ես քեզ համար գուցե ոչինչ Հեռվից ես քեզ գոնե տեսնեմ սիրեմ Որպես կյանքի շքնաղ երազ Արեգակին պետք է հեռվից նայել Կայրի եթե շատ մոտենաս Հեռվից ես քեզ գոնե տեսնեմ սիրեմ Որպես կյանքի շքնաղ երազ Արեգակին պետք է հեռվից նայել Կայրի եթե շատ մոտենաս Հեռվից ես քեզ
տեսնեմ սիրեմ որպես կյանքիս շքնախ երազ Արեգակին պետք է հերվից նայել Կայրի եթե շատ մոտենաս Հերվից ես քեզ գոնե տեսնեմ սիրեմ որպես կյանքիս շքնախ երազ Արեգակին պետք է հերվից նայել Կայրի եթե շատ մոտենաս Դարվին Մուրադյան Ես պատկերացնում եմ, եթե հիմա հայտարարեմ մեր այս մասնակցի անունը, ինչ հետաքրքրության ալիք է անցնելու Արարատ քաղաքի թարգմանչած վարժարանում, որովհետև մեկ այլ բան է ամենօրյա դասընթացներին նրան տեսնելը, մեկ այլ բան է մեր փառատոնային բեմում տեսնելը նրան։ Հետո ինչ, եթե նա պետք է դասարանում Հայաստան աշխարհի մասին խոսեր, մեր բեմից էլ բնական է պետք է երգի մեր աշխարհի մասին։ Այնպես որ դիմավորեք Արարատի թարգմանչած վարժարանի ուսուցչուհի Մագդա Սարգսյանին։ Հայաստան, հեղինակ Թամարա Ստամբոլցյան։ Մագդա Սարգսյան։
Սարգսյան։ Սերը սահմաններ չի ճանաչում։ Ոչ օվկիանոս, ոչ ծովեր, այն կանչում է մեզ դեպի պայծառ ապագա։ Մեր հաջորդ մասնակցի սերը երգն է, իսկ ապագային հասնելու ուղին պետական կոնսերվատորիան, որտեղ երազում է ուսանել։ Իսկ գուցե աղթամարն էլ կլուսավորի ճամփան։ Սպասենք եւ հուսանք, իսկ այժմ լսենք Բեմկելնի Ջուլիետա Համբարձումյանը։ Աղթամար, հեղինակ Սաթենիկ Փալանջյան։ Ջուլիետա Համբարձումյան եւ Gold Stars։ Ջուլիետա Համբարձումյան եւ Gold Stars։ Լսում եք ջրերի խշշոցը, այն մեզ հուշում է, որ ջրահարսերի ժամն է եկել։ Ջրահարսեր, Հայ-Post Փակ բաժնետիրական մշակույթի տան Insight Paris Ensemble։ Ստեղծագործության հեղինակն է Վահան Նահապետյանը։ Paris բեմադրությունը խմբի գեղարվեստական ղեկավար Ռուզաննա Արազյանի։ Ջրահարսեր
right. Ճանապարհ դեպի կրկես։ Հիշում եք, այսպես էր կոչվում այն հրաշալի ֆիլմը, որը պատմում էր երջանկահիշատակ Լեոնիդ Ենգիբարյանի անցած կյանքի ուղու մասին։ Իսկ հիշում եք այն մեղեդին Բելլա Դարփինյանի հրաշալի կատարմամբ, որ այնքան կարոտաբաղ հուշեր է արթնացնում։ Այժմ Կոնստանտին Օրբելյանի այդ հրաշալի երգը վայելելու հնարավորությունն ունենք։ Երգ ճանապարհի։ Կատարում է հանրային հեռուստառադիոընկերության էստրադային սիմֆոնիկ նվագախմբի մեներկչուհի Լուսինե Կչոզյանը։ Երգ ճանապարհի երաժշտությունը Կոնստանտին Օրբելյանի, խոսք Ռեգիստանի։ Երգ ճանապարհի։ Լուսինե Կչոզյան եւ Gold Stars։ Լուսինե Կչոզյան եւ Gold Stars։ Կհամաձայնեք ինձ հետ, որ արվեստի մարդկանց կյանքն էլ մի կյանք չի, ամբողջ օրը ջրերի մեջ պետք է պիտի ժպտաս, մոտավորապես այսպես, պետք է պիտի տխրես, ուզես թե չուզես պիտի երգես ու պարես։ Ինչ վատ է, որ սինթեզում են 3 մասնագիտություններ միասին, երգում են, պարում են, խաղում են, ու եթե լավ են երգում, նաև մասնակցում են մեր փառատոնին։ Ահավասիկ Քեթի Մանասյան, երգող դերասանուհի, դիմավորեք իմ հին ու նոր Երևան։ Երաժշտությունը Նարինե Արաքելյանի, խոսք Արամ Սուքասյանի։ Քեթի Մանասյան։
Քեթի Մանասյան։ Մենք մեզնով հրճվում ենք, մեզ փառաբանում, մենք էլ մեզ ներում ենք, մենք էլ մեզ ծաղրում։ Այսպիսի խիստ ինքնակնդատությամբ ժամանակի կեղծ փիլիսոփայությունն է ցիրուցան անում կյանքի փորձով իմաստնացած ինքնատիպ երգիչ Ռադիկ Գաբրելյանը։ Երգը կոչվում է Խենթ ժամանակ, հեղինակ Մարինա Ալես, Ռադիկ Գաբրելյան։ Բաժակները լիքն են, քեֆ է շարունակ, ժամանակը խենթ է, մենք էլ խեղկադանք, մենք մեզնով հրճվում ենք, մեզ փառաբանում, մենք էլ մեզ ներում ենք, մենք էլ մեզ ծաղրում։ Շուրջ բարե, ձերք ձերքի տված, մեծ զվարճացնում ենք, մեր դարդը թողած, բաց է պակ է դուրը, բանալին հոգում, պուչ աշխար թողնողը, ուր է, ինչ տանում։ Փուշը մեկ է, բարդ է թարամում, փուշը անթարամ է, մենք էլ շատ գիտում, քաղցրեն կենացները, խոստումներն անվերջ, վարդեր ենք փշեր ենք, քեֆ է անանք մեջ, քեֆ անողն ազատ է, քեֆ չի պակասի, ժպտեր է սեպահը, Գինին, մեղեդին կանչում է, երկը գուրգուրում, կյանք է արձագանք է, ում է, ինչ մանում, մեր ծիծաղնան մահ է, մենք մահկանացում, մեկ է թակավոր ենք, թե խինտ ծաղրացում, կարճ է թե երկար է, թե բարակ, վերջաբանը մեկ է, մենք էլ մի դրվակ, վերջաբանը մեկ է, մենք էլ մի դրվակ։ Ռադիկ Գաբրելյան։ Սիրելի բարեկամներ, փառատոնային մեկ փուլ եւս ավարտվեց։ Սիրով հիշեցնում ենք, որ մեր հովանավորներն են Վեդի Ալկո, Մակրուհի եւ Աշտարակի ձոր բաժնետիրական ընկերությունները։ Եվ նորից բեմ ենք հրավիրում այս փուլի բոլոր մասնակիցներին՝ Դարվին Մուրադյան, Մագդա Սարգսյան, Ջուլիետա Համբարձումյան եւ Gold Stars, Inside, Լուսինե Կչոզյան Քեթի Մանասյան եւ Ռադիկ Գաբրելյան։